Hanen Hirsch, ihr Wort für Volk Fünster, Po Amen. Urmessers, Jekeretsu Newte, Jekrot Petros, ne? Mexan. Urmek, Jefema Sachal, Karapalne, und ein Hinuchti Mech. Jete Hinuchti Mech, Vorosch, Orenkner, Katnek, Hokevor Orenkner, et Hokevor Orenkner, Menchenkaroch Pochen. Rankavitinakanen. Եթե դուք նոր ուխտի մեջ ինչ-որ օրենք կգտնեք, այդ օրենքները դուք չեք կարող փոխել, դրանք հավիտենական են, դրանք հոգևոր օրենքներ են։ Օրինակ, Նյուտոնը, երբ որ հայտնաբերեց, որ ամեն մարմին երկրագնդի կողմից ձգվում են, այս տիեզերական օրենք է, ուզում ես լուսին գնա, ուզում ես մարս գնա, այդ օրենքները աշխատում են։ Կարող է ավելի հսկա օրենքներ լինեն, բայց այս օրենքները այդ համապարփակ տիեզերական օրենքների մի մասն են, չես կարա դրանք փոխես։ Երբ որ ամերիկացիները գնացին լուսնի վրա, շատ հետաքրքիր իրանց հարց էր, որ 6 անգամ ձգողական ուժը փոքր է եւ ընդեից դի հրթիռը թռնի։ Ուրեմն այդ արագությունների հաշիվը բանը մարդկանց տանում իջացնում ես ընդեմ, եկել թռնում են, չեն կարում, պատկերացնում եք։ Ուրեմն իրանք ֆիզիկայի մեջ սենց մի հատ բան կա, մոտավորապես ահռելի ճշտություն է պետք, ահռելի թույլտույք է պետք, որպեսզի կարողանան հետ գան։ Ուրեմն օրինաչափությունները հոգևոր կյանքի չես կարա փոխես։ Օրինակ Սաղմոսի մեջ ասում է, իմ թշնամիների ատամները փշրի է սարային արա, չէ՞, բայց որ ավետարանը բացմես, նույնն էլ ընտե է, ասում է Աստված ամբարիշներին հակառակա և խոնարհներին շնորհքա տալիս։ Աստծո օրենքները համապարփակ և տիեզերական են, և նրանք չես կարող դու հնարել, փոխել, ձևափոխել։ Եվ ես բանը մեր հիմնական ելման կետը թող լինի հին ուխտի կամ հին կտակարանի ընկալման մեջ, որ հոգևոր օրենքները հնարավոր թող չի փոխել։ Բայց սա առաջ իմացեք, որ գրքերի բոլոր մարգարեությունը իր հատուկ մեկնությունը չունի, որովհետև մարգարեությունը երբեք մարդկանց կամքի պես չտրվեց, հապա Աստծո սուրբ մարդիկ սուրբ հոգիով շարժված խոսեցին։ Ուրեմն հին ուխտը սուրբ հոգիով շարժված մարդիկ խոսել են, և չի կարելի մի ձևի մեկնաբանել։ Երբ որ դու կարդում ես, կարող է ինչ-որ հայտնություն ունենաս քո ձևի, քո համար, քո սրտի փոփոխության մեկնաբանելու։ Եվ այս մեկնաբանողների մեջ չար մարդիկ կային, մեկնաբանողների մեջ չար մարդիկ կային։ Կարդամ, լսեք։ Սուտ մարգարեներ էին լինում ժողովրդի մեջ, ինչպես ձեր մեջ էլ սուտ վարդապետներ պիտի լինեն։ Վարդապետ նոր կտակարանի պաշտոնյա է։ Սրանք գաղտուկ պիտի մտցնեն կորստաբեր հերցվածներ, ուրեմն թաքուն են գործելու։ Սրանք պիտի կանգնեն մեծ-մեծ ու ճիշտ բաներ խոսեն, բայց թաքուն պիտի կործանող հերցված աղանդավորական բաներ մտցնեն։ Եվ իրենց ծախու առնող Տերը ուրանալով իրենց վրա պիտի բերեն արագահոս կորուստը։ Բայց բարդույթը ի՞նչ է, տեսեք, շատերը նրանց կորստական ընթացքների ետևից պիտի գնան, որոնց համար ճշմարտության ճամփան պիտի հայհոյեն։ Եվ ագահությունով, խորամանկությամբ հնարված խոսքերով ձեզ պիտի շահագործեն, որոնց դատապարտությունը չի ուշանալու, նրանց կորուստը չի քնելու։ Ճոշ, շատ վատ խոսքեր են, մեզ տնում են բարդ իրավիճակների մեջ, բայց մենք ուզում ենք այստեղը մի հատ կարդանք, հետո հաջորդը, տեսեք ինչ ասում։ Եթե Աստված մեղ գործող հրեշտակներին չխնայեց,
ապա խավարի կապերով տարտարոսը ձգած դատաստանի պահել տվեց, առաջվա աշխարին էլ չխնայեց, միայն թե Նոյե 8-րդ անձը արդարության քարոզիչը պահեց, երբ ջրհեղեղը ամբարիշների աշխարի վրա բերեց, Սոդոմ Գոմոր քաղաքները մոխիր դարձնելով, կործանելով դատապարտեց, հետո ամբարիշտ մարդկանց օրինակ արեց նրանք, բայց ազատեց արդար ղովտը, որ անորենների անառակ վարքից ձանձրացել էր, որովհետև այն արդարը նրանց մեջ մնալով, աչքով տեսնելով, ականջներով լսելով, օրեոր արդար հոգին կտանջվեր նրանց անորեն վարքից։ Մենք մի քանի պայմաններ կա, որ կարող ենք ունենա իմանալ սուտ վարդապետների, սուտ քարոզիչների մասին։ Օրինակ, մարդկանց երբ որ հարցնում են, ասում են, հավատում ես, որ Աստված կա։ Մեծ մասը ասում են, հա, նմանանդ հիմա, բայց խորամանք հարցեր են տալիս, ասում են, լավ, այդքան լսել ես, հավատում ես մեռելների հարությանը, հա, այդքան մեռելները, որ հարություն առնեն, ուր պատի գնան։ Մարդն ասում է, չգիտեմ։ Այսինքն էս մարդը անաստված մարդը, այդ որ ասում է հավատում եմ Աստծո։ Ախպեր, մեռելները, որ հարություն առնեն, ես ու դու պիտի տեղավորեք։ Չէ, ով որ պիտի տեղավորի, թույլի մտածի, Աստծո համար ի՞նչն է անկարելի, հա, հնարավոր մի հատ բան չի, հա, միլիարդ հատ աստղ սարքող, միլիարդ հատ աստղերի միլիարդավոր համաստեղություններ սարքող Աստվածը պիտի նստի դժվարանա, հոգիները ուր տեղավորի։ Բայց կան ավելի լուրջ քրիստոնյա չեղող, որ քրիստոնյա են ձևանում։ Օրինակ, երբ որ դուք կզրուցեք մեկի հետ, եւ այդ մարդը չի հավատա, որ Աստված իր արյունով մեզ գնել է, այդ մարդը հավատացել չի ձևանում։ Մի հատ ուզում եք նորից կարդամ, չմտածեք, ես շատ վախենում եմ, որ մտածեք, այս բանը ես եմ հնարել, տեսեք ինչ ասում, գաղտուկ պիտի մտցնեն կորստաբեր հերցվածներ, աղանդավորական մտներ, իրենց ծախու առնող տերը ուրանալով, ուրեմն է, շատ հետաքրքիր է, մարդիկ հավատում են, որ Աստված կա, բայց դու հավատում ես, որ Աստված քեզ գնել է, առել է, ոչ թե ոսկիով ու արծաթով, ոչ թե թանկարժեք քարերով, հա, հապա Հիսուս Քրիստոսի պատվական արյունով, ճիշտ է, բայց մեկ է կտենաս, մարդիկ տարօրինակ բաներ են ասում, ուրեմն Աստված ինձ գնել է, եթե որևէ մեկը կհանդիպի քեզ, ճոռը-ճոռը բաներ կխոսա, Աստվածաշնչիչ լիքը բաներ կիմանա, բայց չի հավատա, որ Աստված իրեն գնել է ոչ թե ոսկեով, արծաթով, ոչ թե թանկարժեք քարերով, հապա Հիսուս Քրիստոսի արյունով, այդ մարդուց պիտի զգուշանաս։ Մենք մկրտության ժամանակ կատարված դեպքերից քիչ բան գիտենք, շատ բան չգիտենք, ինչ է առնում մկրտությունը, եկեղեցին ասում է խորհուրդ է, դուք աշխատեք չմտածեք, թե ոնց ալնում, ուղղակի այդ խորհրդի հետևանքները իմացեք, ճիշտ է, բայց նայտես ինչ գիտենք, սաղս հետը գիտենք, երբ որ երեխուն բերում են մկրտության, քահանան կարա մի րոպե մկրտի, բայց այս բառերը չի կարա չասի, ասում է Համլետը Աստծո ծառա եկել է երեխայությունից մկրտություն, հիշում եք, եւ ինչ է ասում, այսի սովորական մարդ չի, այսի Հիսուսի արյամբ գնված մեկնա, գնյալ արյամբն Քրիստոսի, ու տեսեք, կարան կարա բարեխոսական աղոտքներ քիչանի, կարողա երկերը քիչասի, կարա տարբեր բաները կրճատի, ես իրա իրավունքն է, մենք քիտները չխոթենք այդ բաների մեջ, բայց անպայման ասում է, այս երեխեն, այս մարդը, այս անհատը շատ կարևոր մեկն է այլևս, սա գնված է Քրիստոսի արյամբ, ուրեմն այդ կորուստ բերող վարդապետների մեծ մասը դի աշխատեն, ընեց մեզ գաղափարներ ներարկեն,
որ մենք ուրանանք Հիսուսի արյամբ գնված լինելը մեր։ Նայեք, ես միշտ այս օրինակը պատմում եմ, սիրում եմ այս օրինակը։ Այս գրիչը երևի արժի 40 դրամ կամ 50 գցենք կլոր։ Այս գրիչը երբ որ արժի 50 դրամ, այդ խանութի տիրոջն է։ Բայց երբ որ ես 50 դրամը տալիս եմ, այս գրիչը դառնում է օրինավոր իմը։ Բա հիմա ես քեզ մի հատ ուրիշ բան ասեմ։ Նայ, ես գրիչը ընկելա, ցեխոտվեց, կեղտոտվեց, ստե մաքուր էր։ Ու մնա այդ գրիչը։ Իմնա։ Գիտեք քիա իմը։ Ես փողը տվե առել եմ։ Եթե ես գրիչը ախտոտվեր խանութում, խանութինը կլներ։ Հիմա ես վերել եմ, քցել եմ, կարող եմ 10 անգամ քցեմ, չաշխատի էլ։ Լսում ես, չգրի էլի, բայց ես գրիչը գրի թե չգրի իմնա, ինչի համար, ոտև ես գինը տվե առել եմ օրինավոր իմ գրիչնա։ Ուրեմն Քրիստոսը նույն ձևի փողը տվեց ոչ թե ոսկի, ոչ թե արծաթ, ոչ թե դոլար, եվրո ու դրամ, կամ էլ ռուսական ռուբլի, հապա իր արյունով մեզ գնեց որպես սեփական շղվուրդ։ Եկեք հիշենք այդպես դեպքեր մի երկու բան, որտեղ այսօր կարևոր նյութ ունենք ուսումնասիրելու։ Առաջին դեպքը, որ Աստված գնեց, հրյաներին գնեց, կառնուկի արյունով։ Հիշում եք ինչ ասում։ Ասում է, այդ արյունը մորթեք, քսեք դրանդինքների վրա, լուսամուտների վրա, դռների վրա, և եթե մի քիչ շատ են այդ տունը մեծ են, կարող եք երկու գառնուկ առնել։ Եթե փոքր են տան բնակիչները, հա, հիշում եք, հա, փոքր գառնուկ կամ ուլ էին առնում, և այդ ուլը մինչև մի տարեկան մորթում էին և նրա արյունը քսում։ Ուրեմն արյան միջոցով Աստված գնեց Իսրայելը։ Երբ որ անդրանիկները եկան խփեց Աստված, հիշում եք, հա, ուրեմն Աստծո զարկող խփող հրեշտակը անցնում էր, որտեղ արյուն չկար, մտնում էր այդ տունը, և այդ տան անդրանիկները խփում։ Անասունի անդրանիկը, թագավորի անդրանիկը, ծառայի անդրանիկը, բոլորի խփեց ու սպանեց։ Աստված ինչ ասում։ Ասում է, արյունով, գառնուկի արյունով, ես ոչ միայն Իսրայելը ազատեցի, հապա գնեցի անդրանիկները։ Ես էլ ենք հիշում, ճիշտ է։ Հիմա Աստված ինչ ասում, հլը նա ինչ առևտուր անում Աստված։ Ասում է, ես ձեր բոլոր անդրանիկները ձեզ նվեր եմ տալի, և գնում եմ, առնում եմ ձեզնից գեֆտացիները ինձ ծառայելու համար։ Դու հետաքրքիր բան։ Ուրեմն ոչ միայն Աստված առևտուր է անում արյունով գնված անդրանիկների հետ, ապա կարա փոխանակում անի։ Աստված տալիս է ամբողջ Իսրայելին իր անդրանիկները, և հետ առնում իր սեփականությունն է դառնում խեֆտացիները։ Եվ երբ որ երկիրը բաժանեց խեֆտացիների, տարածք չտվեց, հապա ամեն ազգի մեջից մի քանի քաղաք և իրա կողքերի գյուղերով, այն ժամանակ կողքերի գյուղերը շատ-շատ մեծ էին, տվեց գեֆտացիներին բնակության համար, որպեսի սրանք գիշեր ցերեկ Աստծուն ծառայեն։ Եվ սրանք ոչ միայն ծառայում են Աստծուն, հապա իսրայելացիները սրանց տասանորդ էին տալի, որպեսի սրանք ապրեն։ Ուրեմն այս առևտրական մոտեցումը Աստծո մոտ շատ ընդունված բան էր, և սա խորհուրդն էր Հիսուս Քրիստոսի մեր տիրոջ։ Ուրեմն մենք պիտի մի քանի բաներ հիշենք և անցնենք առաջ։ Ուրեմն տիրոջ արյունը առաջի անգամ թափվեց խաչի վրա թլպատության ժամանակ, և որ Տերը թլպատվեց, դրանից հետո թափվեց, երբ որ ծեծեցին, հետո թափվեց, երբ որ
Շեպասակը դերին։ Հետո թափվեց, երբ որ Հիսուսին խաչը դերին ուսին տարան, ընկնում էր, հա։ Եվ տեսան էլ վրեն հալ չկա արյունակամը ալնում։ Մարդ վարձեցին, հա։ Եվ այդ մարդը տարավ խաչը։ Հա։ Ոստեպը տարավ խաչը։ Եվ ոստեպ արյունակամը։ Սիմոն Կյուրենացի։ Ա, ոչինչ։ Մենք կամաց-կամաց կսովորենք, որ խոսելուց առաջ մտածենք։ Սա շատ լավ բան է այս թվում։ Ուրեմն, երբ որ մենք տեսնում ենք Հիսուսի արյունը Երուսաղեմի փողոցների մեջ թափված, բայց մի տեղ էլ կա Հիսուսի արյունը։ Նրա վերքերը, երբ որ Հիսուս հարություն առավ, նրա վերքերը չլավացան։ Եվ դրա համար, երբ որ մենք նայում ենք Աստծո փառքը, Աստծո Սուրբ Սեղանը, մենք այդ Սուրբ Սեղանի վրա տեսնում ենք գառնուկը որպես թե մորթված, եւ նա իր արյունով մինչև հիմա գնում է, մեզ առնում է։ Տեսեք ինչ մազալու բան կա այս Աստծո փառքի մեջ։ Ուք մտածել եք, քանի տեղ է կիրակի օրերը գոնե հաղորդություն տրվում։ Ասենք Հայաստանում 200 տեղ կամ 100 տեղ, հա? Աշխարհում քանի տեղ է? Միլիոնավոր։ Ու այդ միլիոնավոր տեղերում մարդիկ խմում են Հիսուսի արյունը, ուտում են այդ հացը։ Ինչ հետաքրքիր է։ Եվ այս բանը շարունակ անընդհատ կրկնվում է։ Հիշում եք այդ 5000-ի կերակրելը, հա? 5000 հոգու էֆորտի կերակրեին, մարդիկ ասում են, «Ես ի՞նչ ասում, ես ի՞նչ հնող բան է»։ Երկու հատ ձուկ, հա, 5 հատ, լավաշած, լավաշածը, այսքան ասես, մի քիչ հաստացել էին։ Այսքանով 5000 մարդ, եւ հետաքրքիր մի հատ բան ասում Հիսուսը, ասում է, «Դուք այդ փշրանքները հավաքեք»։ Ոնակ ես երբեմն հաց ուտելուց մարդկանց տենում եմ, յանի ուզում են ասեն, մենք շատ բան ունենք, կերակուրի տակը լիքը բաներ են թողում, վայրենությունը, Հիսուսն ասում է, փշրանքները հավաքեք, դա ձեր հացը նենց կկտրեմ, որ կմնաք շվարած, այդ ինչի՞ չեք ուտում, այդ ինչա, հլից բացատրեք, ինչ չեմ հասկանում, հացը, որ ուտում ես, փշրանքներն էլ պետք է ուտես։ Չես ուտում, հավաքի տուր մեկնու մեկին։ Էս ի՞նչ է։ Մեր ժողովուրդը մի հատ հետաքրքիր բառ էր ասում, եւ երբ որ փոքր էի, ասում են, էսի խորացածությունից է։ Խորացած գիտեք, հա։ Երբ որ խաղողի վազը չես ուտում, ինքը սկսում է խաղող չտալ, տալուց էլ է սկսում չհասցնել, չի հասնում խաղողը։ Մեր Զեյթունում խաղողի վազեր կային, լիքը խաղող էին տալի, լիքը, տոննաներով։ Այս խաղողը մարդկանց փող տայր չէին կարա ուտեն, թթու, անհամ։ Այս տղեկը ասում էին Մասիսի շրջանից, գանք մի հատ նայենք, ինքը հասնային ասեն, «Էսի պոտի սրանք սախ կտրենք, դերին, կտրին, քոքահանարին», ու նորերը տնգեցին։ Ասին, սրանք հորացել են, սահմանն անցել են, այլևս պիտանի չեն։ Եվ ես միշտ մտածում եմ, որ քրիստոնյաների մտածողության մեջ պիտի միշտ պատիժը, Աստծո վախը և Աստծո դատաստանը միշտ պետք է բացահայտ լինի։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը։ Որը տեսեք Աստծո խոսքը ինչ ասում։ Աստված մեղք գործող հրեշտակներին չխնայեց, դպցրեց։ Խավարի կապերով տարտարսը ձգած դատաստանին պահել տվեց։ Ծանր խոսքը։ Ուրեմն, երբ որ չարը ապստամբվեց,
Հրեշտակների ահռելի բանակ 30% միացան սրանց, եւ սրանք չհնազանդվեցին Աստծոն, եւ Աստված է հրեշտակներին, որ սրանց մի մասն էլ սարսափելի մեղ գործեց, շատ վատ պատիժ տվեց։ Հուդա առաքյալը շատ հետաքրքիր պատմում է այդ հրեշտակների մասին։ Այն հրեշտակները, որոնց իրենք իշխանությունը չպահեցին, հապա իրանց բնակությունը ձգեցին, մշտնջենավոր կապերով խավարի մեջ պահեց մեծ օրվա Դատաստանի համար։ Ծանր խոսքը, շատ ծանր։ Աստված ասում է, ինչ եք մտածում, Աստված Դատաստանի համար հրեշտակներին պիտի դատի, ում էլ հլը չի դատե, վերցնելու է խփի մցնի տարտարոսը, և ընդեղից չեն կարա դուրս գան մինչև հավիտենական Դատաստանը։ Բայց Աստված նաև մարդկանց է պատժում, հլը նայի կարդամ լսի։ Առաջվա աշխարհին էլ չխնայեց, արդարության քարոզիչ նոյին պահեց, երբ ջրհեղեղը աշխարի վրա բերեց։ Ուրեմն պատժի համար Աստված կիրառման մեթոդ, այդ մեթոդներից մեկը համա երկրային ամբողջ տիեզերքում եղող ջրհեղեղն էր երկրի վրա։ Խփեց 120 տարի քարոզից հետո, մարդկանցից ոչ մեկը չեկավ։ Ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ նոյի մասին։ Կարող է կինը այդքան էլ չէր հավատում ջրհեղեղին, կարող է իր երեք երեխեքը այնքան էլ չէին հավատում, հարսները այնքան էլ չէին հավատում, բայց խոնարհվեցին իրենց հոր առջև, իրենց հոր հավատքի առջև, իրենց հոր Աստծո առջև, և խոնարհվելով, հնազանդվելով եկան տապանը մտան ու փրկվեցին։ Սա փրկության ստույգ նշաններից մեկն է։ Ես երբ որ դարձա եկա, ուզում էի կյանքը վերանայեմ, վերափոխեմ, և ասում էի, հորս ասում էի լավ, բա ձեր գյուղում քրիստոնյա մարդ չկա աղոթող, ուրեմն իր հորեղբաններից մեկը կամ պապու աղբոր տղեն գնացել ճեմարանում սովորել է, ուզել է վարդապետ ձեռնադրվի, պապը, հորս պապը, չի թողել, գնացել սրան ծեծե բերել գյուղ։ Եվ այս կյանքը, այս մարդը, իր կյանքը Աստծուն է նվիրել, շատ աղոթալից կյանքը ունեցել։ Այս մի օր, դա շատ դեպքեր չգիտեմ, այդ մի դեպքը գիտեմ, մի օր ուզել են գնան կռվի, պապին ասել է, սպասեք մի հատ աղոտ, այդ մեր ազգը շատ անաստված են եղել, այդ անեցքի նման եկել է մեր վրա, դրա համար ես հույս ունեմ, որ եթե կարողանամ սուրբ մաքուր մի կյանք ապրեմ, այդ անեցքը մեր ազգի վրից կկտրվի որոշ։ Ասել է, կանգնեք աղոտ քանենք, տենամ գնաք թե չէ, էլի երբ գնաք։ Ասել են, պապի, դու աղոտ քարա, մենք էլ կռիվ կանենք, երկուսինս յանի բալաս կլի։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ մեր գյուղերը, մեր քաղաքները այդքան էլ աղոտ քանող մարդիկ շատ չեն եղել։ Աղոտ քանողներն էլ մի քիչ ուրիշ տեսակ մարդիկ են եղել։ Ուրեմն նայեք ինչա, Աստված այդ ժամանակ, նոյի ժամանակները շատ մեծ հանճարեղ մարդիկ կային, նոյից առաջ մարդիկ պղինձ էին ստանում, պղնձագործություն էին անում, երկաթագործություն էին անում, հա, տեսակ-տեսակ առարկաներ էին սարքում, իրեր էին սարքում, ուրեմն շատ զարգացած քաղաքակրթություններ են եղել, Աստված չի խնայում, դրեց ու ջրհեղեղով ոչնչացրեց բոլորին, նոյն թողեց։ Բայց մի հատ ուրիշ օրինակ էլ կա, տեսեք, Սուրբ Պետրոս առաքյալը մեզ պատմում է մի հատ ուրիշ դեպքի մասին։ Այս դեպքերից մեկը Սոդոմ Գոմոր քաղաքն է, ամբողջ աշխարհը Աստված չի ոչնչացնում, մի քանի քաղաքներ, 5 քաղաքներ, և այս 5 քաղաքներից մեկն էլ
Նոյ ասում է ինչ կլնի, ասում եմ նոյ, հովտն ասում է ինչ կլնի, այդ քաղաքն էլ մի վարի։ Հա? Սեգովր քաղաքը, հիշում ես? Եվ ասում է լավ, էտել եմ քեզի խաթեր անեմ։ Ուրեմն շատ բարդ վիճակները, ինչպես Սոդոմ, Գոմոր և նրանց բոլորտիքը եղած քաղաքները, որոնք սրանց նման պոռնկեցան ընկերների մարմնի ետևից գնալով, մեր առջև օրինակի համար կանգնած են հավիտենական կրակի դատապարտությունը ընդունելով։ Չէ՞ հետաքրքիրը։ Ուրեմն Աստված մեղքի պատճառով հնարավոր ասո ամբողջ աշխարհը ջնջի, մեղքի պատճառով հնարավոր է, որ քաղաքները ջնջի։ Օրինակ տեսեք, Հայաստանը շատ բարձր մշակույթ ունեցող քաղաք ունեցել, Անի քաղաքը։ Այսօր չագալներն են, գելերն են ընդեմ անգալի, ավերակները։ Մենք բարի միտենց հրեշտակ չենք եղել, որ Աստված խփել է, Երևան մեղքեր են գործել։ Այսօր չեղած տեղից Երևանը այդպես հայտնի մի հատ քաղաք չի, երևի գյուղ է եղել կամ ավան է եղել փոքրիկ, Աստված մի միլիոն կամ ավել քաղաք է սարքել, եւ ինքը նայում է։ Այն օրը չինացի է, ճապոնացի է, սա թեթև երկրաշարժից 800 մեծ շենք կփլվի, այդ մեծ որ սարքել են։ Ուրեմն այդ թեթև, բա որ մի քիչ ծանր է այդպես հարված լինի, մենք այսօր մեր արածը սա պիտի լինի, մենք երբեք Աստծո պատիժները պիտի մի կողմ չդնենք։ Բայց հետաքրքիր է, խովտինը քարոշչությամբ ազատեց Նոյինը, 100-ավոր տարիներ, 120 տարի տապանը, եկեք մտեք, ոչինչ չկա։ Խովտի պատմությունը շատ հետաքրքիր է, քարոշչություն չկա։ Հրեշտակները ասում են, ես Նոյին ասում եմ մի քիչ ոտս կաղկցեմ, գնեմ բարեկամներին ասում եմ, այմարդ ասում եմ, ես քաղաքը հենց հիմա նախտ վառվում է, եկեք դուրս գանք։ Չուզեցին, չհետաքրքիր է։ Եվ խովտին պատմությունը ավելի վտանգավոր է, ոչ տապանկա, ոչ էլ, սրանց բռնեմ քաշելով հանում են դուրս, մի հատ պայման են տնում, ասում են հետ չպտի նայես, դու հետ պիտի չնայես։ Խովտն ասում է, հա էլի չեմ նայել, ես որ գնում են, ես կնիքն ասում է, բախի հետ չպտի նայեն, ու հետան հեշմեք ես վատությունը։ Շատ դժվար է, որ մարդը Աստծուն հնազանդվի, նայք ինչ բան է, այ մարդը ասում է, կրակը իջել է, բոլորը տերում են, այդ ձայները լսում են, այդ բամբոսները, պայթունները, չէ, ասում է, ես քեզ տանում եմ, հետ մի նայի, ասում է, մի հատ նայեմ տենամքի հետ չնայեմ։ Այդ գիտեք, այդ պատմություն, էլի են պատմե, ուրեմն նստարանը գիտեք, գրած է, ներկած է, ձեռք չտար, մենակ հայրը գնում են մատները խրվում, վայ, ասում է, իսկական ներկած է, հիմա ի՞նչ անի, ասա ի՞նչ անի, հիմա լավ է, անձեռոցներ ունենք, հանում ենք, մաքրում ենք, համար գրած է, ձեռ մի տուր, էլի։ Շատ հետաքրքիր է ես, ես անաստվածության դրսևորում է։ Նայեք, եթե մենք կարողանանք մեզ օգուտ, օրինակ այդ խեն գրեց ձեռնի, դու իմ համար են, չէ՞ գրե, իմ համար լավ է, չէ՞։ Բայց եթե ես այդ իմ համար լավ բանը չեմ անում, եւ այն բանը, որ չգիտեմ լավ ալնելու, թե ինչ ալնելու հետևանքը, ո՞նց կարող անեմ կամ չանեմ, ես խեմ սենց կոպիտ ու կոշտ խոսում, մենք կարիք ունենք փոխվելու։ Աստված ոչ միայն ամբողջ աշխարհը պիտի կրակով վառի, այլ հիմա էլ կարա շատ քաղաքներ ոչնչացնի, ուղղակի ոչնչացնի։ Մենք մի անգամ Ստամբուլ էինք գնացել, բամ լսել եք, Պարսկաստանում քաղաքը շատ մեծ, այդտեղ այդ բաներն էին արտադրում, այդ խուրման շատ մեծ կենտրոն էր այդտեղ, խուրմայի,
Ես այդ երկրաշարժից հետո որ խուլմաների վրա կարդացի, տեսա բա մասի, ուրեմն էս այդ բանն է, էլի, այտենց մեզ ծանոթ չէր։ Եվ այդ երկրաշարժի այդ կադրերը որ տեսանք, ըտել ցեմենտ բետոն չի եղե, գերաններ են եղե ու հող։ Ու այդ հողը այնքան լցվել, մարդը չկարա ցե շարժվի։ Ցեմենտի նման է եղել։ Լցվելա վրա, ի՞նչը շարժվեց այդ գերանի տակ կամ այդ հողի մեջ, եւ այդպես խեղտամահ են եղել։ Մենք կատակ չենք կարա անենք Աստծո հետ։ Մենք չենք էլ կարա հակառակը ասենք, չենք կարա ասենք լեննականում երկրաշարժի տակ մնացած ու մահացած մարդիկ ավելի լավն էին։ Կամ վատն այնքան մենք չենք կարա ասենք։ Այսի Աստծո դատաստանները մեր համար անքննելի, անհասկանալի ու անըմբռնելի են։ Բայց տեսեք ինչ է ասում Աստծո պատգամը։ Տերը գիտի բարի պաշտները փորձությունից ազատել, անիրավները տանջանքի համար դատաստանի օրվան պահել։ Ես դժբախտաբար ես պտի ասեմ, որ ես պատգամը քրիստոնյաների համար է, անաստվածների համար չի։ Անաստվածները արդեն Հիսուսին ով որ չի ավատում, նրանք արդեն դատապարտված են, չէ՞։ Հիմա ասում է, Աստված գիտի ձևեր ու մեթոդներ, եւ Աստված Սուրբ Հոգի միջոցով մեր սրտերի մեջ դնում է, քարոզների ժամանակ կլինի, Աստծո խոսքը կարդալուց կլինի, մեր սրտի մեջ դնում է, որ մենք արդարությամբ զգաստանանք ու մեղք չգործենք, որ մենք Աստծո շնորհքը ստանանք, որպես զորություն գործադրենք դեպի սրբության կյանքի ապրող։ Եթե որ Աստված ասում է, գնացեք, ձեզ ազատում եմ, հետ մի նայեք, հետ չդառնանք։ Եթե որ գրած է, այս պատը ներկել ենք, ձեր մի տվեք, խեսեր տալի։ Ասում է, վայ, ինչով մաքրեմ։ Թաշկինակովը, թող թաշկինակը յուղը լինի, հետո խո չես դնելու ացետոնի մեջ, դի գցես, չէ՞։ Այս թեթև սոլիկ ըմբռնումները մեր կենցաղային կյանքի գալիս են ու մեր մեջ մեծ բան են դառնում։ Թող Սուրբ Հոգի Աստվածը մեզ այցելություն անի, Աստված թող մեզ ողորմի, չլինի թե մենք կործանման համար արժանի բաներ անենք, բայց միշտ հիշենք, Աստված ամբարիշտներին հակառակ է, ուզում ես քրիստոնյա եղի, ուզում ես ինչ եղի։ Եվ մենք այսօր տեսնում ենք, որ Աստծո փառքը հայտնվում է մեր վրա։ Մենակ թե կանգնենք ու ասենք, արի Տեր Հիսուս, քո փառքի համապատասխան մեզ շնոր եւ Աստվածային ողորմություն արա, ամեն։